Գիրք Արագած, գլուխ 19-րդ Լավ է իր ուղղությունով գնացող աղքատը, քան թե նենգավոր շրթունք ունեցողը, որ նաև հիմար է։ Առանց գիտության հոգին էլ չէ լավ, և ոտքերովը շտապողը կսահի։ Մարդիս հիմարությունը ավերում է նրա ճանապարհը, և նրա սիրտը տրտնջում է Տիրոջ դեմ։ Ստացվածքը շատ բարեկամներ կավելացնե, բայց աղքատը կբաժանվի իր ընկերիցը։ Ստախոս վկան անպատիժ չի մնալ, և սուտեր փչողը չի պրծնիլ։ Շատերն են խնդրում իշխանի երեսը, և ամենը բարեկամ են ընձատվողին։ Աղքատի բոլոր եղբայրները զզվում են նրանից, ուր մնաց, որ նրանից չհեռանան նրա բարեկամները։ Խելք աշխատողը իր հոգիին սիրում, խոհեմությունը պահողը բարի կգտնե։ Ստախոս վկան անպատիժ չի մնալ, և սուտեր փչողը կկորչի։ Հիմարին չի վայելիլ փափկություն, ուր մնաց մի ծառայի իշխանների վրա իշխել։ Մարդիս իմաստությունը նրան երկայնամիտ կանե, և նրա փառքը հանցանք ներելն է։ Առյուծի մռնչյունն է նման թագավորի բարկությանը, իսկ նրա հաճությունը խոտի վրա ցողի պես է։ Անմիտ տղան տրտմություն է իր հոր համար, և կնոջ վեճերը շարունակվող կաթկթոց է։ Տունը և ստացվածքը ժառանգություն է հայրերից, բայց իմաստուն կինը տերիցն է։ Ծուլությունը կգցե մրափի մեջ, և թույլ անձը կսովածանա։ Պատվիրանքը պահողն իր հոգին է պահում, նրա ճանապարհները անարգողը կմեռնի։ Աղքատին ողորմողը Տիրոջն է փող տալիս, և նա կհատուցանե նրա վարձը։ Խրատիր որդիդ, քանի որ հայս կա, և ուշդ մի դարձնիր նրա աղաղակին։ Շատ բարկասիրտ է վնաս կկրե, որովհետև եթե ազատես, էլը պիտի շարունակե։ Խորհուրդ լսիր և խրատ ընդունիր, որ հետի ժամանակումդ իմաստուն լինես։ Շատ դիտավորություններ կան մարդիս սրտումը, բայց Տիրոջ խորհուրդը կմնա հաստատ։ Մարդի զվարճանքն իր ողորմությունն է, և աղքատը լավ է ստախոս մարդիսը։ Տիրոջ երկյուղը դեպի կյանք է տանում, և մարդս նրանով կուշտ կպառկե առանց չարիքի հանդիպելու։ Ծույլը իր ձեռքը կկոխե ամանի մեջը, բայց դեպի բերանն էլ չի դարձնիլ։ Ծաղր անողին ծեծիր, և միամիտը կխոհեմանա, և եթե բանիմացին հանդիմանես, նա գիտություն կսովորե։ Հորը կողոպտողը ու մորը դուրս անողը ամոթ և խայտառակություն բերող տղա է։ Անպիտան վկան ծաղրում է արդարությունը, և ամբարիշտների բերանը անիրավություն կուլ կտա։ Պատրաստ են ծաղր անողների համար դատաստաններ և ծեծեր հիմարների մեջքի համար։